Օկտեմբերի 31-ին Սոչիում տեղի ունեցավ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը, որի արդյունքներով կողմերը հայտարարություն ընդունեցին։ Այս բավական չէ զոք եզրափակիչ հայտարարության մեջ Լեռնային Ղարաբաղ ձևակերպման փոխարեն օգտագործված է Ռուսաստանի խաղաղապահ կոնտինգենտի տեղակայման վայր ձևակերպումը։ Չկա հակամարտություն բառը, չկա որևէ կետ, որով Ադրբեջանը կպարտավորվի դուրս հանել իր զորքը ինքնիշխան Հայաստանի տարածքից։ ՀԱՊԿ խորհրդի օրերս Հայաստանում հրավիրված արտահերթ նիստում ևս կազմակերպության անդամ երկրների ղեկավարները ձեռնպահ մնացին Ադրբեջանի և Հայաստանի հարաբերություններում ստեղծված իրավիճակի քաղաքական գնահատականից։ Իսկ ՀԱՊԿ անդամ Բելարուսի նախագահ արդեն երկրորդ անգամ է հայտարարում, որ լեռների համար, ուր նույնիսկ այծերը չեն կարող մագլցել, չարժե կռվել ու զոհվել։ Այս ամենի մասին ենք զրուցելու առավոտի առերեսում հաղորդաշարի այսօրվա հյուրերի հետ։ Մեր հյուրերն են Վերլուծաբան Լիկա Թումանյանը, ռեգիոն հետազոտական կենտրոնի տնօրեն Լաուրա Բաղդասարյանը, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Նախ, եթե փորձենք հենց ի սկզբանե ամփոփել այնինչ տեղի ունեցավ Սոչիում, կարող ենք արդյոք եզրակացնել, որ Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունը, թե ինքը ընդունում է ռուսական առաջարկները, մնում է, որ Ռուսաստանը կարողանա դրանք պաշտպանել, նշանակում է, որ հրաժարվում է Հայաստանը պայմանական ասած Վաշինգտոնյան փաստաթղթից։ Եթե ինձ է հարցը ուղված, ապա իհարկե ոչ, չի հրաժարվում։ Նիկոլ Փաշինյանը փաստացի համաձայնություն է տվել Պրահայում և Արևմտյան տարբերակին, Սոչիում համաձայնություն է տվել Ռուսաստանյան տարբերակին, ընդ որում այս հայտարարությունը դեռ չի նշանակում, որ սա վերջնական փաստաթուղթ է։ Մենք շատ լավ գիտենք, որ վերջնական փաստաթղթի ստորագրումը մենք սպասում ենք, եթե չեմ սխալվում, մինչև տարվա վերջ, նայած ժամկետներ նշելը ոչ այդքան բարի գործ է, որովհետև կարող է պրոցեսները շատ տարբեր հունով գնան, կախված, ինչպես հասկանում ենք, ռուս-ուկրաինական փոխհարաբերություններից։ Բայց ես կուզեի ընդամենը մի ռեպլիկանել Լուկաշենկոյի վերաբերյալ, երբ որ դուք ասեցիք, չէ, ընդամենը հիշեցում, նույն հայտարարությունը արել էր ժամանակի Նիկոլ Փաշինյան ազգային ժողովի ամբիոնից, մի կտոր հողի վրա, որտեղ միշտ ձյունը հոչենք կռվելու, մենք շատ լավ հիշում ենք այդ հայտարարությունը։ Շատ լավ, հիմա եզրափակիչ հայտարարության մեջ մի հատված կա, որ կուզենայի հենց բնագրով, հա, ռուսերենով ընթերցել, հետո իհարկե կթարգմանեմ։ Նշում են «Акцентировали востребованность миротворческого контингента по стабилизации обстановки в регионе». Ուրեմն նշում են ռուսական խաղապահ զորախմբի առանցքային ներդրումը իր տեղակայման գոտում, անվտանգության ապահովման գործում ընդգծում է տարածաշրջանում իրավիճակի կայունացման ուղղված նրա ջանքերի պահանջվածությունը։ Ինչպես եք դուք մեկտաբանում այսպես կոչված այս акцентировали, այսինքն ինչ են արել, ընդունել են, նշել են, համաձայնել են, այս համատեքստում ո՞նց եք բացատրում սա։ Ես կարծում եմ, որ սա այն կոմպրոմիսն է, որով ընդգծվում է ռուս խաղաղապահների կարևորությունը կոնկրետ այդ հակամարտության գոտում, սա այն կոմպրոմիսն է, որին Ադրբեջանը գնացել է Ռուսաստանի հետ փոխհարաբերություններում, որովհետև այն արտահայտում, այն ձևակերպումը, որ դուք առաջին հարցում նշեցիք, չեն նշում Լեռնային Ղարաբաղում տեղակայված, չեն նշում անգամ հակամարտության գոտում տեղակայված, այլ նշում են իրենց տեղակայման վայրում գտնվող կոնտինգենտի մասին, սա էլ Ռուսաստանի կողմից կոմպրոմիս է Ադրբեջանի համար։ Սա շատ երկար ու բարդ հարց է, ընդհանրապես ռուս խաղաղապահների հետ կապված հարցը, նրանց նկատմամբ վերաբերմունքը թե հայկական հասարակական քաղաքական շրջանակներում և թե նաև ադրբեջանական շրջանակներում, և հիմա ըստ էության ուղղակի ընդգծվում է, որ այո, Ադրբեջանի համար կարևոր է, կամ նրանք գնահատում են ռուս խաղաղապահների ներկայությունը, բայց եթե մենք ուշադիր հետևենք օրինակ ադրբեջանական տարբեր քաղաքական գործիչների, անգամ Միլի Մեջլիսի վերլուծաբաների, ապատգամավորների սոցցանցային հայտարարությունները, բաց հայտարարությունները, և եթե մենք նաև կարդանք ադրբեջանական այդ հատվածի, սոցցանցային հատվածի բաները, վերաբերմունքը ռուս խաղաղապահների նկատմամբ, ապա ամենաքիչը պետք է հասկանանք, որ կա
մեծ դժգոհություն ընդհանրապես նրանց ներկայությամբ, էլ չեմ ասում այն հանգամանքը, որ վերջին կես մեկ տարվա ընթացքում Ադրբեջանում սկսել են շրջանառվել կարծիքներ, իսկ ինչի համար են ընդհանրապես Ալիևը կանգարել Ստեփանակերտի մատույցներում, ինչի է տեղի տվել Ռուսաստանի ասենք առաջարկություններին կանգնեցնել այդ ռազմական գործողությունները եւ հայերի հետ ինչ որ բանակցային գործընթացը սկսել եւ այլն, բավական էր ուղակի մի դեմարշով ամբողջը մաքրել, գravel ամբողջ Ղարաբաղը եւ վերջնականապես փակել այդ հարցը։ Բացի դրանից պետք է ասենք, որ կա մեծ խնդիր Ադրբեջանում ռուս խաղաղապահների մանդատի հետ, միտումնավոր նրանք չեն ստորագրել եւ չեն վավերագրել այդ մանդատը, որով մի քանի տարբեր մի շարք պատճառներով եւ հենց այդ մանդատի ոչ պարզ լինելու պատճառով է նաեւ պայմանավորված ռուս խաղաղապահների կրավորականությունը Լեռնային Ղարաբաղում։ Մյուս կողմից սա նաեւ քաղաքական որոշում է, ես վստահ եմ, որ եղել է ինչ որ համաձայնություն նախքան ռուս խաղապահների տեղակայումը Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև, եւ անգամ եղել է համաձայնություն այն մասին, որ ռուս խաղապահները ոչ մի դեպքում չեն կրակելու ադրբեջանական զորքերի վրա։ Վերջին երկու տարիների իրադարձությունները, երբ որ նրանց աչքի առաջ տեղի են ունենում քաղաքացիները, քաղաքացիական անձանց սպանություն, մենք դե գիտենք այդ մասը Ղարաբաղում, երբ որ բաների զիջումը տեղի ունեցել նրանց թողտվությամբ կամ նրանց իմացությամբ, նրանք ետ են քաշվել, եկել են ադրբեջանական զորքերն են տեղակայվել այս բլրի վրա, այն գյուղում եւ այլն, սա խոսում է միայն այն մասին, որ կա փոխադարձ համաձ, եթե ոչ համաձայն, եթե ոչ համաձայնություն, ապա զիջողականություն։ Մինչև Սոչի մեկնելը Նիկոլ Փաշինյան ուղղակի հիշեցնում եմ քաղաքացիական պայմանագրի համագումարում պատրաստակամություն հայտնեց խաղաղապահների տեղակայման վերաբերյալ պայմանագիրը երկարացնել եւս մի քանի անգամ, բայց Սոչիում չհաջողեց այդ առընչությամբ հասնել համաձայնության, նստեց, բայց ասաց օրակարգում է։ Բայց այնուամենայնիվ ինձ թվում է, որ ամենակարևոր միտքը այս հայտարարության հետեւյալն էր. պայմանավորվեցինք զերծ մնալ ուժի կիրառումից կամ դրա կիրառման սպառնալիքից, քննարկել եւ լուծել բոլոր խնդրահարույց հարցերը բացառապես ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ սահմանների անձեռմխելիության փոխադարձ ճանաչման վրա, համաձայն ՄԱԿ-ի կանոնադրության եւ 91 թվականին Ալմաաթայի հռչակագրի։ Կարող ենք ասել, որ այստեղ կարևորագույն սկզբունք է ամրագրվել, որ բոլոր վիճահարույց հարցերը, որոնք կարող են լինել, պետք է լուծվել տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության ճանաչման սկզբունքի վրա։ Ես առհասարակ նմանատիպ որևէ փաստաթղթի որևէ ձևակերպում չեմ համարում լուրջ երաշխիք։ Սա ընդամենը ֆորմալ թուղթ է, հայտարարություն է, անգամ վավերացում չանցած թուղթ չէ։ Ցանկացած փաստաթուղթ, անգամ վավերացված, Ադրբեջանը ի վիճակի է բեկանել, չպահպանել խոստումը, խախտել պայմանավորվածությունը։ Դրա համար որևէ կետ, որ նշված է այնտեղ, ես չեմ համարում վերջնական պայմանավորվածություն, եւ ես համարում եմ միակ հենքը, որի վրա կարող ենք ինչ-որ չափով հույս դնել, դա երաշխավորներն են, ովքեր են այս կամ այն փաստաթղթի երաշխավորները։ Եվ երկրորդ կարևոր հարց, ինչով են երաշխավորում, խոսքով, թե ինչով, այսինքն երաշխիքը ինչն է հանդիսանում։ Օրինակ այսօրվա դրությամբ Սյունիքի որոշակի օրեն անվտանգության պահպանման երաշխիքը իրանական զորքերն են, ոչ հայտարարությունն է, ոչ Թուրքիան է, ոչ Ադրբեջանն է, ոչ Ռուսաստան։ Ես սա ընդամենը որպես օրինակ վերեցի, այդ իսկ պատճառով այս փաստաթղթի մեջ ինձ համար կարևոր է մենակ մի բան, 15-րդ կետի բացակայությունը կարգավիճակի վերաբերյալ, ասենք, իսկ այն կետերը, որոնք կան այս պահիդրությամբ, իրենք կրկնում են ընդհանրապես նախորդ բոլոր ձևակերպումները, փաստաթղթերը տարբեր փաթեթավորումներով այդքան։ Մի քիչ տարբերություն կա այնուամենայնիվ, քանի որ հիշում եք այն մասին եղավ խոսակցություն, որ այդտեղ սահման չկա եւ դեռ պետք է սահմանազատում իրականացվի, եւ այս հիշատակումը Ալմաաթայի բանանում վավերագրում է, այսպես ասած, որ սահման այնուամենայնիվ կա աստորեն։ Դե ամեն դեպքում Ռուսաստանի համար ղեր կարևոր խնդիրն է, որպեսզի այս սահմանազատումը եւ սահմանագծումը տեղի ունենա իրենց գլխավոր շտաբի տված քարտեզներով, և կարծեմ հենց դա էլ ամրագրեցին։ Այդ մասին էլ կխոսենք, բայց այն ինչի մասին ձեր զրուցակիցը ակնարկել, թե կարևորը, թե ով է երաշխավորը։ Հիմա արդյոք բավարար չափի, այսպես ասած, կշիռուղի այն երաշխավորը,
vorre handese galis tevial depcum, mici norte, desec, minci vor mi pah, artensc seler tevial, te rusastan e durse mahvel, ha, gorzantaci, lusansk, caroga gasel, vor rusastan ais hadip mam, iren vera dar sred, talat sa sergeanu, mai spesasat, khavor moderatori idere, te, uhaki, elișarun acum, menal moderator nerit meca. Ես կարծում եմ, ես լիովին համաձայն եմ, որ այստեղ կարևոր է այն ոչ թե թղթերը, այլ այն ինչ որ տեղի ունենում գետնի վրա, եւ նրանք ովքեր որ երաշխավորում են այդ գետնի վրա տեղի ունեցող գործընթացների ընթացքը։ Բայց ամբողջ հարցն այն է, որ մինչեւ 2020 թվականի պատերազմը եւ ընդհանրապես առաջին Ղարաբաղյանից պատերազմից հետո ընկած ամբողջ ժամանակահատվածում Ռուսաստանը եղել է գլխավոր դերակատար եւ գլխավոր երաշխավոր։ Ավելին ասեմ, Ռուսաստանը նաեւ Հայաստանի անվտանգության գլխավոր երաշխավորն էր ըստ կնքված երկկողմանի համաձայնագրերի։ Մեր անվտանգության բարձիկներից մեկը, որ ինչպես տեսանք, չգործեց։ Գլխավոր բարձիկներ, ես կասեի, քանի որ ՀԱՊԿ-ի նկատմամբ վերաբերումը մի քիչ այլ է, մենք միգուցե հետո այդ մասին խոսենք։ Բայց հիմա ուրեմն կան միտումներ, որ դիվերսիֆիկացվում է ընդհանրապես այս միջազգային միջնորդների, մասնակիցների, այսպես ասենք, հայ-ադրբեջանական գործընթացի արտաքին մասնակիցների քանակը, մասնակիցները դիվերսիֆիկացվում են, եւ բացի Ռուսաստանից հիմա բավական ակտիվ ինչ որ բաներ են սկսել անել նաեւ արևմտյան կազմակերպությունները, իդեմս ԵՄ-ի, ԱՄՆ-ն եւ այլն, թե ով ավելի էական երաշխիք կտա կոնկրետ որպեսի ձեռբերված պայմանավորվածությունների ի կատար ածվեն, դա մեծապես կախված է նաև այն բանից, թե ում զորքերն են կանգնած գետնի վրա։ Որքան էլ Ռուսաստանի մասին խոսում են, որ հիմա նա դուրս է մղվել կամ դուրս չի մղվել, նա հնարավոր է դուրս մղվի վերջնականապես, երբ որ 25 թվականին լրանան ռուս խաղապահների մանդատի ժամկետը եւ Ադրբեջանն ու Թուրքիան երկու ոտը մի կոշիկի մեջ տնեն ու ասեն, որ այլևս նրանք չեն ուզում երկարացնեն նրանց ներկայացրել։ Այո, գումարած նրան, որ նրա դա չի, այս դեպքում արդեն մենք կարող ենք համարել։ Գումարած նաեւ Ռուսաստանի պահվածքի հետ կապված հիմնական կանոն պահվածքի պատճառով հայկական միջավայրում Ռուսաստանի նկատմամբ հիասթափությունը, ռուսասպես սկեպտիցիզմը, ես կայ, դա ոչ թե ռուսաֆտացիոնն է, այլ Ռուսաստանի վարած քաղաքականության նկատմամբ քննադատական վերաբերմունքը, ինչը շատ նորմալ է, որովհետև եթե երկու պարտներ ինչ-որ բանի մասին պայմանավորվում են, իսկ հետո մեկը դրանց խախտում է, բնական է երկրորդ պարտների բնական ուրեմն արձագանքը եւ ժխտողականությունը, ապա այդ դեպքում արդեն մենք կկարողանանք ասել, որ Ռուսաստանը դուրս է մղվել կատարածաշրջանից։ Մյուս կողմից Ռուսաստանը կենսական անհրաժեշտություն ունի պահելու այս տարածաշրջանը, քանի որ ինքը համարվում է Կովկասյան պետություն, հյուսիսային Կովկասը, Կովկասի իր տարածաշրջանը հաշվի առնելով։ Ինչ պիտի լինի դրա փոխարեն, այսինքն ինչ պիտի նա ստանա հարավային Կովկասի փոխարեն Ռուսաստանը, որպեսզի համաձայնվի այս կամ այն բանով, պատճառով հեռանալ ընդհանրապես այս տարածաշրջանից։ Ես չգիտեմ, ապագան ցույց կտա։ Հիմա այն ինչի մասին դուք խոսեցիք, Պուտինը հայտարարեց, մենք պատրաստ ենք տրամադրել խորհրդային բանակի գլխավոր շտաբի մեր տրամադրության տակ եղած քարտեզները, դրանք ամենաճշգրիտ քարտեզներն են, ինչպես հասկանում ենք, եւ պատրաստ ենք առաջարկել ժվել այս բազայի վրա քննարկելով երկու կողմերի հետ։ Մյուս կողմից, հա, անդրադառնանք այս խնդրին։ Եթե ճշգրիտ քարտեզները Ռուսաստանի գլխավոր շտաբում են, Բրյուսելում ինչ պիտի քննարկեն։ Բրյուսելում, որքան ես եմ հասկանում եղած տեղեկատվությունից, քննարկվում է արևմտյան փաստաթղթի տարբերակը, որը ավելի շատ վերաբերում է ոչ թե սահմանագծման ու սահմանազատմանը, այլ Արցախին, քանի որ արևմտյան տարբերակը չի նախատեսում Արցախի համար որևէ կարգավիճակ եւ որևէ հետաձգում եւ որևէ ստատուս քվո, որովհետեւ այնտեղ նախատեսվում է փակել ամբողջությամբ այդ հարցը, դրա դիմաց տալով ինչ որ տնտեսական առավելություններ, լծակներ, հնարավորություններ, եւ արևմտյան փաստաթղթում շատ կարեւոր մի առանձին կետով նշված է, որ ցանկացած տրանսպորտային կոմունիկացիայի անվտանգության ապահովումը իրականացվում է Հայաստանի սուվերենության հիման վրա, այսինքն չեն կանգնելու այլ ազգի զինվորականներ եւ չեն պահպանելու անվտանգություն, ինչը եւ վտանգ է Իրանի համար, եւ դրա մասին Իրանը մի քանի անգամ հայտարարել է, որ բացի հայկական ուժերից
այնտեղ ոչ մեկ չպիտի լինի այդ միջանցքը կամ տրանսպորտային կոմունիկացիան պիտի լինի լիովին հասանելի եւ արևմուտքը այնտեղ պիտի չլինի թերևս հենց այդ պատճառով էլ ռուսաստանը օտար ուժերի կոնկրետ չի ասում արևմուտքը դե ասում է սիոնիստական իր համար սիոնիստական է ցանկացած արևմտյանը ընդ որում ադրբեջանն էլ է արդեն մցնում սիոնիստականի տակ հաշվի առնելով իսրայելի աջակցությունը ադրբեջանի ինչևէ հիմա եթե մենք խոսում ենք իրանի ներգործության մասին նոյեմբերի 9-ից հետո ըստ երևույթին, քանի որ Հայաստանը կորցրել է իր սուբյեկտայնությունը որպես բանակցային սուբյեկտ, մարդ, որի հետ նստում են եւ բանակցում են։ Իրանը այդ իսկ պահից ի վեր, մինչեւ այս վերջերս բանակցում էր Հայաստանի մասին Ռուսաստանի հետ։ Եվ ըստ երևույթին կողմնակի ոչ ուղիղ ազդակներից ես հասկանում եմ, որ այնտեղ որոշակի պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ սիրելի Ռուսաստան, եթե դու ի վիճակի ես դիրություն անել այս հատվածին եւ կարող ես քո խաղապահներով եւ քո անվտանգության ծառայության աշխատակիցներով պահպանել այս կոմունիկացիայի անհասանությունը, որպեսզի այնտեղ ոչ մեկ չլինի, դա շատ լավ, բայց այն պահից ի վեր, երբ որ դու չկարողանաս դա անել, դա անելու եմ ես, որովհետեւ սա իմ կենսական խնդիրն է։ Բնականաբար ես կարծում եմ, որ Ռուսաստանն ասել է, որ տեր է, որ կպահպանի, այդ իսկ պատճառով նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ ամրագրվել է այն կետը, որ բացվում են կոմունիկացիաները, բայց դրանց անվտանգությունը ապահովում է ՖՍԲ-ն, ոչ թե ըստ երևույթին Ռուսաստանը դա ստիպված է արել, որպեսզի Իրանը չգրգռվի ու չունենա առիթ ուղղակի ռազմական միջամտություն անելու։ Եվ ևս մի կարևոր խնդիր, որի մասին դուք նշեցիք, դա վերաբերում է արդեն քարտեզներին։ Երբ որ մենք ասում ենք քարտեզ եւ Նիկոլ Փաշինյանը բազմից ասում է 29800, մինչ այդ քարտեզը եւ մինչ այդ տարածքը ուրեմն պետք է եւս մի քայլ, որի մասին եւս Սոչիում խոսվեց, որը որ արձանագրված է, որ տեղի չի ունեցել։ Մեր 29800-ի վրա գլխավոր շտաբի պետը, կարծեմ, գլխավոր շտաբը հայտարարություն էր արել մի շաբաթ առաջ, թե 10 օր առաջ, որ մենք կորցրել ենք մեր սուվերեն տարածքից մոտավորապես 130 քառակուսի կիլոմետր։ Նախ թող այդ տարածքը ազատեն իրենց ներկայությունից ճշնամական, իսկ հետո նոր մենք խոսենք քարտեզների մասին։ Այսինքն դա պարտադիր պիտի նախապայման լինի։ Մենք չպիտի նստենք որևէ բանակցության, մինչև մեր նախապայմանները կենսական չկատարվեն։ 15-րդ կետի մասին, հա, կարգավիճակը Ղարաբաղի հետ կապված հետաձգելու վերաբերյալ հարցը։ Զուսպ, բայց այնուամենայնիվ ընդդիմախոսություն է հարցի շուրջ Հայաստանում արդեն իսկ կա, օրինակ այսպիսի փաստարկ է հնչում, թե արդյոք կա որևէ երաշխիք, թե ասենք որևէ ժամանակահատված հետո, ասենք 1 տասնամյակ հետո Արցախի խնդիրը կարող է կարգավորվել ավելի օպտիմալ, ավելի դրական, քան հիմա։ Չնայած հիմա չգիտեմ որն է սրա դրական։ Ես վստահ եմ, որ ոչ, այդպես չի լինի։ Ես կարծում եմ, որ Արցախի խնդիրը ղեր կարևոր խնդիրներից մեկն է, հենց Հայաստանի անվտանգության տեսանկյունից։ Երկրորդը, եթե հենց հիմա այս խնդիրների հետ համատեղ չլուծվի Արցախի հայ բնակչության անվտանգության խնդիրը, երաշխիքների իմաստով, միջազգային երաշխիքների իմաստով, ապա ես վստահ եմ, որ խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո կամաց-կամաց Արցախը հայաթափվելու է, եւ Ադրբեջանը ավելի ինտենսիվ է իրագործելու այն մեթոդները, որը որ նա իրականացնում էր այս 2 տարիների ընթացքում, դա կոչվում է սողուն կամաց բան, մեղմ հայաթափում, մեղմ ազգային բան, մաքրում, զտում, ազգային զտում, եւ պարզապես ստեղծվելու են անտանելի պայմաններ այնտեղի բնակչության համար, մարդիկ թողնելու եւ հեռանալու են այնտեղից, այնպես ինչպես ժամանակին Նախիջևանը հայաթափվեց եւ Նախիջևանը ստեղության դարձավ մաքուզուտ ադրբեջանական ինչ-որ մի ավտոնոմ հանրապետություն։ Եվ դրա համար է, ես կարծում եմ, որ Ալիևը այդքան վստահ իրեն պահում եւ ասում, որ չկա նման խնդիր, որտեւ նրա համար կա մի բանրաձև, չկա մարդիկ, չկա խնդիր, կան տարածքներ, որոնք ադրբեջանական են։ Այս խնդիրը նրանց համար ստեղծում է այսօրվա դրությամբ, եթե առաջ ստեղծում էին հայկական զորամիավորումները, որոնք պաշտպանում էին հայկական հայ բնակչության անվտանգությունը, հիմա այդ զորամիավորումները հիմնականում դուրս են բերվել, ադրբեջանցիները անընդհատ պնդում են այն մասին, որ պետք է հայկական մնացած ուրեմն ռազմական ստորաբաժանումներն էլ դուրս բերվեն, նկատի ունենալով պաշտպանության բանակը Արցախի, ընդհանրապես դեմիլիտարիզացվի այդ բանը, որպեսզի բնակչությունը ոչ մի պաշտպանող
ուշ չունենա, ես արդեն ասացի, որ խաղաղապահները նրանց վրա երբեք չեն գրակելու, որովհետև դա նշանակում է ուղիղ կոնֆրոնտացիայի մեջ մտնել Թուրքիայի հետ, իսկ Ռուսաստանը Թուրքիայի հետ մենք արդեն տեսնում ենք, պետք է կույր լինել դա չնկատելու համար, երբեք չի գնալու կոնֆրոնտացիայի։ Ցավոք սրտի Ռուսաստանը, որպես Հայաստանի գլխավոր ռազմավարական, ուրեմն գործընկեր պետություն և նրա անվտանգությունը ապահովող երկիր, իրեն չի պահել այնպես, ինչպես Թուրքիան պահեց իրեն Ադրբեջանի համար։ Նկատմամբ իմ ձևակերպումը չի, ռուս փորձագետներից մեկն էր ասել, որ Երևանը իրեն պատից պատ է խփում Մոսկվայի եւ Բրյուսելի արանքում, բայց մենք նաեւ տեսնում ենք, որ քարոզչական առումով զգալիորեն իշխանությունը օգտագործում է արևմտամետ գործիչներին եւ վերլուծաբաներին, բայց իրականության մեջ իրեն պահում է իբրև պրոռուսական գործիչ, բայց միևնույն ժամանակ ԽՄՊ-ի խմբակցության պատգամավորներից, օրինակ մի մեջբերում անեմ Վիգեն Խաչատրյանից, որ ասում է, Ռուսաստանը դարձել է Հայաստանի ամենաանվստահելի դաշնակիցը, եւ ինքը թույլ չի լինելով Հայաստանի ռազմավարական գործընկերը, իրեն թույլ չի տալիս Ադրբեջանից պահանջել զորքերը հանել Հայաստանի ինքնիշխան տարածք։ Այս յուրօրինակ քարոզչական ճողվածքը, հա, դուք ինչպես եք բացատրում։ Սա մշտական գործելավոճ է ներկայիս իշխանությունների, ստեղծել խառնաշփոթ մոտեցումների ոչ թափ, ոչ պարզ դրսևորում, որպեսզի ողակի խառնաշփոթ ստեղծվի, որովհետև նույն ժամանակ, երբ որ դուք մեջբերում եք այդ պատգամավորի խոսքերը, Ալեն Սիմոնյանը մեկնում է Ռուսաստան եւ Վալենտինա Մատվիենկոյին սեր է խոստում անում։ Եվ այստեղ էլ հայտարարում է, որ Հայաստանի իշխանությունը ամենառուսամետ, այդ իսկ պատճառով ես միշտ կոչ եմ արել հանրությանը նայել, ինչպես դուք ասացիք, գործերին, հողի վրա, ինչի արվում, որովհետև հայտարարությունները առ ոչինչ են, եթե դրանց դու հետևողական չես, եթե դու այսօր մի բան ես ասում, վաղը մյուս բան ես ասում ընդ որում, և ներքին լսարանի համար, և արտաքին լսարանի համար, դու այլևս վստահելի գործընկեր չես, հենց այդ իսկ պատճառով Հայաստանին այլևս չեն ընկալում որպես սուբյեկտ, դրա համար երաշխիքները Հայաստանի առ ոչինչ են, ոչ Հայաստանի պաշտպանունակությունն է մի բանի պետք, ոչ Հայաստանի խոսքն է մի բանի պետք, այդ մոտեցումը իրենք դրսևորում են ամեն բանում, բոլոր հնարավոր միջոցներով, որպեսզի հնարավորություն ունենան խաղան եւ արևմտյան դաշտում, եւ ռուսական դաշտում, ով գիտի, թե ինչպես կավարտվի ռուս-ուկրաինական պատերազմը, բա որ ռուսները կրեցին ու մենք ստացվեց, որ պարտվում ենք ու կորցրինք Ռուսաստանի, եկեք նենց խաղանք, որ մինչեւ ձգենք մինչեւ գարուն, տեսնենք ինչ կլինի, տենց երկուսին էլ բավարարենք, երկուսը դժգոհ են մնում, որովհետև հնարավոր չէ, հատկապես սուր իրավիճակում դու ուզես չուզես, հատկապես ստորագրում ա, քթի դեմ ստորագրման ժամկետն ա, դու պետք է որոշես որ տարբերակն է ստորագրում, չես կարա երկարացնել։ Լրացում, եթե կարելի է, քանի որ խոսքը քարոշչական գործընթացների մասին է, իսկ դա իմ մասնագիտական հետաքրքրությունների առանցքում է, ես պետք է ասեմ, որ ռուսական մեդիան եւ ռուսական բաց հարթակները ընդհանրապես պատերազմից անմիջապես հետո շատ կոռեկտ են արտահայտվում Ադրբեջանի հասցեին եւ սկսել են, իսկ այս վերջին հատվածում, երբ որ սկսեցին արևմտյան, ուրեմն կառույցների ակտիվացումը Ղարաբաղյան հակամարտության, ամբողջ պատմության հետ, հայ-ադրբեջանական հակամարտության գոտում, նրանք սկսեցին աստիճանաբար հակահայկական բաներ, թեզեր առաջ տանել, սկսած այն բանից, որ սկսեցին ծաղրել երկրի վարչապետին, անկախ իմ դիրքորոշումն է, անկախ իմ անձնական վերաբերմունքից, 2018-ից սկսած, այո, անկախ իմ անձնական վերաբերմունքից Հայաստանի վարչապետի նկատմամբ եւ նրա վարած քաղաքականության, որը ես շատ հարցերում սխալ եմ համարում, երկրի դրսում որևէ մի բան, որևէ մի լրատվամիջոց կամ որևէ մի քաղաքական գործիչ, եթե համահրանքով է խոսում Հայաստանի պետության ղեկավարի, գործող ղեկավարի նկատմամբ, ես շատ քննադատաբար եմ եւ դա նորմալ չեմ ընկալում։ Հիմա ամբողջ հարցն այն է, որ մենք իրենք գրում են, որ նաեւ Սոչիի հետ կապված, ուրեմն ես իրադարձությոս հանդիպումը ես կարդացել եմ մի շարք հոդվածներ, որտեղ այո ընդգծվում էր, որ Նիկոլ Փաշինյանը քիչ էր մնում շնորհներողություն խնդրել Պուտինից այն բանի համար, որ նա շփումներ ունի նաեւ արևմտյան կառույցների հետ, բայց ես պետք է ասեմ, որ նույն Ալիևը եւ նրա թիմը, նույն Հաջիևը գնում են արևմուտքը, սկսում են մեղադրել Հայաստանին, որ Հայաստանը Ռուսաստանի ֆորպոստն է եւ Ռուսաստանի
կամա կատարը։ Ալիևը գնում է Պուտինի հետ հանդիպման և սկսում է մեղադրել հայկական իշխանություններին, որ նրանք փորձում են փոխել իրենց վեկտորը դեպի արևմուտք։ Ուզում եմ ասեմ, որ սա քաղաքականություն է և նույն կերպ վարվում է նաև Ալիևը, սա միայն հայկական կողմին բնորոշ ուրեմն բաներ չեն, վարվեցողություն չի։ Փոքրիկ ճշտում եւ առաջ կանցնենք, ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ մինչև ՀԱՊԿ խորհրդի նիստի հրավիրել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, ասում էր, որ երկրները պատրաստ կլինեն հաստատել դիտորդական առաքելություն Հայաստանն ուղարկելու որոշումը, սակայն այդ նիստին նման որոշում չկայացվեց։ Մենք ունենք բավարար տեղեկատվություն հասկանալու համար, թե ինչու չկայացվեց այդ որոշումը։ Օնլայն նիստը նկատում եք վերջին հատ։ Այո, դե որի որոշ ելույթներ հրապարակվեցին։ Բացի այն, ինչ որ գիտենք, թե ինչ ասաց Լուկաշենկոն, բայց ինչու չկայացվեց այդ որոշումը, հասկանալի է թե ոչ։ Ես կարծում եմ, որ այդ որոշումը դեռ կկայացվի, ուղղակի հետաձգվեց։ Զուտ հետաձգվեց, որովհետև այնտեղ եղավ որոշ, եթե հիշում եք, հենց այդ օրերին Լազարևյան ակումբի պատգամավորներին արգելեցին մուտքը Հայաստան և Զատուլիններ և Միհրանյաններ։ Դե Միհրանյանին չէ, հաստատված է, որ նրանն էլ են բանարել։ Ասաց ինձ վստահելի աղբյուրներից ասել են, բայց համենայնդեպս բունը պաշտոնապես չի հաստատվել։ Նկատի ունեմ նմանատիպ ինչ-որ բաներ սկսեցին տեղի ունենալ։ Կարծում եք դա դերակատարություն ունեցել։ Կարծում եմ ամեն ինչ դերակատարություն ունենում, բայց մեծ առումով, հատկապես երբ որ մենք խոսում ենք ընդհանրահայտարարությունների ֆոնի վրա, դե եկեք հիշենք, ոնց էր Պուտինը 2020 թվականի պատերազմության միջապես հետո ձմռանը, երբ որ հանդիպումը փողոցներ մեր հաթաթա էր տալիս, ասում էր Մայդանշիկի ռևանշիստը, իսկ Փաշինյանը մոդրի սիլնի պրավիտել։ Ուզում եմ ասեմ, մի նայեք հայտարարություն, նայեք թե ինչ են անում։ Մինչև նիստը Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ Հայաստան ունի երկու ակնկալիք այդ նիստից, որ նախ ՀԱՊԿ անդամ երկրները սեպտեմբերյան հարձակմանը քաղաքական գնահատական կտան, ինչպես նաև կընդունվի ճանապարհային քարտեզ Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար, որևէ մեկ այս ակնկալիքներից չբավարարվեցին, եւ դեռ ավելին, դեռ ըստեղ տեղին արդեն խոսել Բելարուսի նախագահի հետ հիփոխտերուի մասին, որ բանը դուք պահանջվում եք կողմնորոշել, ինչ է մեր կողմնորոշումը, մեր դիրքորոշումը չգիտեք, մենք ուզում ենք, որ խաղաղ ճանապարհով լուծվի, ինչ ճանապարհային քարտեզ, նստեք Իլհամ Ալիևի հետ զրուցեք, եթե պետքա խնդրեք Ռուսաստանի նախագահին որոշումներ կայացնել, եւ այստեղ ասեցեն ինչ որ այդ այծերի վերաբերյալ, որ ինչու է կռվում, հետո ինչի Ադրբեջանը այստեղ գտնվող պետությունների համար ինչ-որ թշնամի է կամ հակառակորդ, ոչ, Ադրբեջանը գլխավորում է մեր մարդը Իլհամ Ալիևը եւ այլն ամբողջությամբ մեջ բերում։ Ամբողջ հարցն այն է, որ ցավոք սրտի հետ խորհրդային տարածքներում բոլոր ղեկավարների եւ երկրների միջև փոխհարաբերությունները ցավոք հիմնա կառուցվում են նաև այդ երկրների առաջնորդների միջև անձնական փոխհարաբերությունների հիման վրա։ Դա շատ սխալ բան է, բայց դա այդպես է, մենք պետք է դա հաշվի առնենք։ Եվ եթե մենք վերցնում ենք օրինակ ՀԱՊԿ-ի անդամ երկրների բոլոր ղեկավարներին, ապա նրանք բոլորը ներառյալ նաև Լուկաշենկոն, որը պարբերաբար Ալիևից փողեր է խնդրում Բելոռուսի տնտեսության ինչ-որ խնդիրներ լուծելու համար, այդ մասին ադրբեջանական մամուլն է գրում, այդ մասին ադրբեջանցիներն են ծիծաղելով գրում սոցցանցերում, որ բայց կան եկել Ալիևից հերթական գումարը խնդրելու եւ այլն։ Հասկանում եք, այս ամենի հաշվի առնելով նաև այն հանգամանքները, որոնց մասին բոլորն են խոսում, կա թուրքական, ուրեմն թուրքալեզու երկրներից է կահ-կահ կազմված ՀԱՊԿ-ը, Ռուսաստանը, որը չի ուզում Ադրբեջանի հետ հարաբերություն չճաստել, Բելարուսը, որը որ Ալիևի մոտ ընկերն է եւ այլն, այս ամբողջ ուրեմն բանը, կուպեն, ակումբը, այսպես ասենք, կասկած չի առաջացնում, որ նրանք որևէ էական բան պետք է որոշում պետք է կայացնեին, որը որ դեմ կգնար Ադրբեջանի պետական ազգային շահերին։ Կարևոր չի, որ դա ի դեմս բանա, ի դեմ է գնում մեկ ուրիշ անդամ պետության, Հայաստանի շահերին։ Մենք գիտենք, որ դեռ 21 թվականի մայիսի 12-ին, երբ որ տեղի ունեցան առաջին ներխուժումները ադրբեջանական զորքերի Հայաստանի սուվերեն տարածքներ, արդեն այն ժամանակ ԶԱՍ-ը, որը որ Լուկաշենկոյի բանն է, գործիչն է, կառավարության անդամ է, եւ որին ինքն հանրարականներ, այո, որին ինքն հանրարականներ էր տալիս, նա ասում էր, որ դեռ հլա պետք կա բան անենք, թե դա
Հայաստանի սուվեր, այսինքն կասկածի տակ էր առնվում ընդհանրապես Հայաստանի սահմանները, քանի որ երկու պետությունների միջև եղել է պատերազմ, սահմանները ուրվագծված չին, օքեյ, եթե չի եղել ՀԱՊԿ-ը, որպես այդպիսին, այդպիսի պետուտ կազմակերպություն, ինքը ձևա, ինքը այդ պայմանագիրը ստորագրվել է 2002 թվականին, իսկ պայմանագիրը ստորագրվել է 92 թվականին, երբ որ Ղարաբաղյան առաջին պատերազմ էր ընթանում։ Հարց է, իսկ Հայաստանը, որպես այդ անդամ, պայմանագրի կազմակերպության անդամ, որպես սուվերեն պետություն, անդամակցել է 92 թվականից։ Հարց է առաջանում, ինչ հիման վրա Հայաստանը ընդունվել է այդ կազմակերպության կազմի մեջ, եթե նրա տարածքները եւ նրա սահմանները անորոշ են եղել։ Պաշինյանը իր ելույթներում միտեպետ հանգամանքը շեշտադրում է, եթե սահման չկարողնա։ Անվանման մեջ ինքը դա նշակոչվում է հավաքական անվտանգության պայմանագիր։ Սա նշանակում է, որ մի երկրի անվտանգությունը նաեւ մյուս անդամ երկրների անվտանգությունն է, բայց դա ինչպես իմ գործընկերուհին է ասում, ընդամենը հայտարարություն է թղթի վրա արձանագրված բան, իրականությունը այլ է։ Վերջին հարցը էլի մի մեջբերում Լուկաշենկոյի երույթից, ասում է, ես հասկանում եմ, թե ինչ խաղ է գնում եւ ինչու են այստեղ ներքաշել Եվրամիությանը, ՀՀԿ-ին, ինչու ախր հասկանալի է, թե ինչու, ինչ են նրանք այնտեղ անելու, եթե այնտեղ արդեն միջնորդը կա, դեռ մի բան էլ ՀՀԿ-ին են ուզում ներքաշել, կարծես թե ուրիշ զբաղմունք չունենք։ Ինչ է ակնարկում, ես ինչ խաղի մասին ն խոսքը։ Ես ճիշտ ասած մեծ վերապահումով կվերաբերվեի առհասարակ Լուկաշենկոին իր հայտարարություններին։ Հարցնա, որ նրա այս հայտարարությունները ոչ Ռուսաստանի, ոչ ՀԱՊԿ-ի անդամ, այլ որևէ պետության կողմից հակադարձման չարժանացան։ Որտեղ հակադարձվեցին Պուտինի կողմից։ Այն ամենը, ինչ որ հակադարձում է Պուտինը, հակադարձում են մյուս պետությունները։ Եթե դա նշանակում է, որ տվյալ դեպքում իրենք համաձայն են, ինչ որ նշանակում է, որ անտեսում են Լուկաշենկոին ամբողջ էությամբ եւ իր դիրքով հանդերձ։ Մենք հիշում ենք Սեր Սարգսյանի մասնակցությունը ՀԱՊԿ-ի այն սկանդալային բանում, նիստում, երբ որ Նազարբայևը որպես Ղազախստանի ղեկավար նախագահ նամակը կարդում էր եւ ասում էր, որ Ադրբեջանը դա մեր բարեկամ երկիրն է եւ մենք չենք կարող Ադրբեջանի դեմ, սա է ամբողջ քաղաքականությունը։ Կարծում եմ, որ այո, անտեսել են, որովհետև գիտեք, իր բառապաշարը Լակոտական փողոցային էդեր պակաս, որ ինչ որ լուրջ մարդիկ նստեն, դրան լուրջ արձագանք են։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար, հիշեցնենք, որ առավոտի առերեսում հաղորդաշարի հյուրերն էին այսօր ռեգիոն հետազոտական կենտրոնի տնօրեն Լաուրա Բաղդասարյանը եւ վելուցաբան Լիկա Թումանյանը։ Առերեսումը վարեց Աննա Իսրայելյանը։